Ornealter mer Iisus Hristos. Amen. Հայր մեր, որ հերկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերկինս եւ հերկրի։ Ըսհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզ իչարեն, զիքո է արքայություն, եւ զորություն, եւ փառք Հավիտյանս, ամեն։ Ալելույա, ալելույա։ Իմ փրկության Տեր Աստված, գիշեր ցերեկ քեզ կանչեցի, թող աղոթքս հասնի քեզ, Տեր, ականջդ թող մոտենա խնդրանքիս, քանզի հոգիս չարչարանքով լցվեց, և կյանքս դժողքին մերձեցավ, ես համարվեցի նրանցից, ովքեր մահվան փոսն են իջնում, եղա անօգնական մի մարդ, լքված մեռյալների մեջ, գերեզմանում պարկած սպանվածների պես, որոնց դու չես հիշում, և որոնք մերժված են քեզնից, ինձ խորախոր փոսի մեջ դրին, խավարի և մահվան ստվերների մեջ, բարկությունդ ծանրացավ ինձ վրա, ողջ հորձանքներդ իմ դեմ ուղեցիր, իմ ծանոթներին ինձնից հեռացրիր, և նրանք ինձ նշավակ դարձրին, ես մատնված էի դժբախտության ու դուրս չէի գալիս, աչքերս տկարացան թշվառությունից, գիշեր ցերեկ արտեր աղաղակեցի, և դեպի քեզ կարկարեցի ձեռքերն իմ, միթե մերելների համար պիտի հրաշագործություններ անես, կամ բժիշկները պիտի կենթանացնեն նրանց, և նրանք գողություն պիտի մատուցեն քեզ, միթե որևէ մեկը երբևէ պիտի պատմի քո ողորմությունը գերեզմանում, կամ քո ճշմարտությունը կորստյան մեջ, քո հրաշալի գործերը միթե խավարի մեջ պիտի ճանաչվեն, կամ քո արդարությունը մոռացված երկրում, ինչ հատուցում պիտի անեմ տիրոջ նայն ամենի համար, որ ինձ տվեց, փրկության բաժակը պիտի վերցնեմ, և տիրոջը անունը կանչեմ, աղոթքս տիրոջը պիտի մատուցանեմ իր ամբողջ ժողովրդի առջև, տիրոջ աչքում հարգելի է մահը իր սրբերի, ով Տեր, ես քո ծառան եմ, քո ծառան և քո աղախնի որդին, դու քանդեցիր իմ կապերը, ես քեզ օրհնության պատարակ պիտի մատուցեմ, և տիրոջ անունը կանչեմ, աղոթքս տիրոջը պիտի նվիրեմ իր ամբողջ ժողովրդի առջև։ Ի խորոց սրտի խոսքդ Աստուծո, թագավոր բարձրյալ, հզոր, ահավոր, օրնյալդ միայն Տեր Հիսուս Քրիստոս, կարող ես կյանքի հուսահատության անեծ կսպանիչ, փոխել օրհնության կենթանա պարգև, պարսավանքները վհատեցնող, զվարթացուցիչ գովասանքների, ամոթի դիմաց համարձակություն, լքվածության տեղ պատիվ շնորհել, տարագրման տեղ բարիքների հույս, բաժանման դիմաց միավորվելու ակնկալություն, ահաբեկչական խոսքի փոխարեն
մխիթարություն ամենագորով եւ միապատիկ դատապարտության դիմաց կրկնակի ազատագրում ողորմիր մահվան մեղապարտիս Տեր կենթանի շունչս փչելու պահին երբ կողկողագին բարձունքիդ հարվի հայացքս տարտամ եւ տագնապահար մտքիս տեսությամբ աչքիս դեմ բերեմ բազմավտանգ ու անճողոպրելի անխուսափելի ընթացքիս ուղին երբ հարկիս երթից շավիղը ելքիս դիտելով թշվառ կիսամեռությամբ այլայլված դեմքով մատներով դողդոջ կարկամ հառաչմամբ նվաղ հեծությամբ ձայնով կերկերում բազմատարակույս թաղծալի հոգով սրտիս խորքերից իմ արարքների համար հառաչեմ բայց դու կարող ես անշուշտ բարեգութ եւ այն ժամանակ զորավորապես հրաշագործել ասելով ինձ թե թող առողջանա խորտակված հոգիդ եւ կամ թող ներվեն քո մեղքերը քեզ կամ գնա հանգիստ սրբված մեղքերից իսկ այն ինչ որ ես չպիտի հասցնեմ այժմ պաղատել ընդունիր այսօր մարդասիրաբար ով երկայնամիտ բազմաշնոր ու ամենակեցույց զիես որ այժմ այսպես պերճախոս խրոխտաձայն եմ հպարտ ամբարտավան այժմ մեկնված պիտի պարկեմ որպես անկենթան դիակ անխոս անլեզու ձերքերս կապված խեղ անդամներով շրթունքներս խուպ աչքերս փակված իբր անշարժ տախտակ կիսահայրված խանձող անզգա արձան անբարբար պատկեր անշունչ գոյություն խղճալի տեսիլ եղկելի կերպար ողբալի տիպար ողորմելի դեմք արտասվելի տեսք համրացած լեզու խորշակահար խոտ թոթափված ծաղիկ այլակերպված գեղ մարած մի կանթեղ սնամեջ կոկորդ խոպանացած սիրտ գոց զգայարան ցամաքած աղբյուր թալկացած մարմին նեխած որովայն քանդված տաղավար ջարդոտված ոստեր մասնատված հոդեր կտրատված մի ծառ սղոցված արմատ բարձի թողի տուն հնձած անդաստան արմատախիլ բույս մոռացված պահեստ օտար բարեկամ թաղված գարշություն մերժված ատելի խափանված արգելք անարգված կմախք որպես ամպիտան դարձած ոտնակող մի կարիքավոր այլոց մաղթանքին որոնք թշվառիս հավատքի ձայնով հառաչախառն ու արտասացվող աղերսի երգեր ուղելով մեծիդ բարեգթության բարձունքներն ի վեր պիտի տարածեն նվագեն օրնակն իմ դարձիս արքես պաշտամունքս քո փրկիչ նշանի մեծիդ հարության ճշմարտության իմ հավատն աներեր բարևանումս փարքիդ հայտնության խոստովանանքն իմ մեծ դատաստանիդ ահավորության զարհուրանքս քո կշտամբանքներից երկրպակում նինց ուղեկից հոգուտ համբույրս օծմանդ տյառնագրության եւ պաղատանքս թակավորելու քեզ հետ Տեր Հիսուս Քրիստոս արդ թեև լքվեց մերժվեց բաժանվեց քշվեց սլացավ փախավ վերացավ զրկվեց այս կյանքի
գոյակցությունից կենթանությունն իմ, բայց քո պարգևած հույսը մշտապես պահվում է իբրև մի հարամնա և անջնջելի հիշատակարան։ Տես ողորմությամբ վարանումները տարակուսյալիս, միայն բարեգութ և փառաբանված որդի Աստուծո, որպեսզի քավես, բուժես, նորոգես, կյանք տաս, պաշտպանես, պատկերավորես, վերականգնես ու վերահաստատես, ստեղծագործես կրկին երջանիկ անարատության, զիքո ձեռքում են և կարողություն, և փրկագործում, և ողորմություն, անկարությունից բոլորովին զերծ զորություն ես դու ամենակատար, անհաս բարձրություն, իշխանություն և թագավորություն անբախճանական, ինքն է իսկություն, բացարձակություն ամենատեղի, բարերարություն, լուսավորություն, որ պսակված ես փառքով տիրապես, առանց պակասի ու անհավելված, խնկված խորհրդով անհաս, անմեկին սուրբ երրորդության և գոհաբանված հավիտենապես, հավասարազոր ու միապատիվ համագոյության, երկրպակության, երեք և այսօր, և հավիտյանս հավիտենից, ամեն։